Եթե այս գործընթացը այսպես շարունակվի, ապա կարծում եմ, որ սա տրամաբանական ավարտը կլինի այն, որ ճիշտ այդ խորհրդային մոտեցումը, որը հիշատակեց Բալբադասյանը, այսպես կլինի։ Հիմնականում դատամիջոցները ստիպված են լինելու սահմանափակվել այն տեղեկատվությամբ, որոնք որ տրամադրվում են պետական մարմինների տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչություններից։ Այս սա այն կառավարելի տեղեկատվական հոսքը կլինի, որին որ ձգտում է հաստորեն այս իշխանությունը։ Հետաքրքիր կարող է լինել այն լրագրողների համար այս իրավիճակը, որոնք որ ներկայացնում են որակյալ լրատվամիջոցները և այսպես հետաքննական քայլերի կդիմեն և լրագրողական հետաքննություններ կիրականացնեն և կստուգեն, թե այդ տեղեկատվությունը, որը որ տարածվում է պետական մարմինների կողմից, որքանով է համապատասխանում իրականությանը, այդ թվերի և փաստերի տակ ինչ կա իրականում, տեղի ունեցել է թե չէ, այս թիվը համապատասխանում է իրականությանը, թե ուրճացված է և այլն։